Այսօր ուզում եմ խոսալ հաղթության մասին։ Եվ падգամից վերնագիրը այսպես եմ դրել՝ ով հաղթի։ Մի պատմություն եմ ուզում սկսել, որ պատահական ամեն ինչները առաջ կարդացի, մի գուցե զանցել ոմանք այդ պատմությունը լսած լինեն։ Ավստրալիայում մի սպորտազև կա, որ դժվար նա, է նաև սպորտազև կոչել, բայց սպորտազև է որ 200 տարածության վրա βασկ են կազմակերպում շատ երկար։ Հիմա չեմ կարող ասել քանի կիլոմետր, բայց հաստատ 100 կիլոմետրից ավել եւ մարզիչները ամբողջ տարի պատրաստվում են այդ օրվան։ Բայց ցանկացած մեկը կարող է մասնակցել այդ բասկին, ցանկացած մեկը։ Մոդավոր այդ բասկը թվում է 3 օր։ Դուք պատկերացնում եք մարտը 3 օր պետք է վազի անդ մեջ։ Չնայած սպորտաձևով այնտեղ մի փոքր Վերապահումն է սպորտազեվի մեջ վածքի ժամանակ մի փոքր վերապահում կա, որ դիշերվա որոշ ժամերին կարող են իրան քննել։ Եվ հիմնական բոլոր սպորտսմենները դրանից օգտվում են այդ արտոնությունից։ Եվ մի տարի այդպիսի վածք են դարձել կազմակերպում մի քանի տասնյակ տարիներ առաջ, և մի ծեր մարդ է մտելուն, որ հովի վերչոբան էր։ Ավելով ճոբան ասեմ, որ ավելի հասկանալի լինի, մենք հովի վասելով ավելի շատ ուրիշ բան նկատի ունենք։ Ես ասում եմ ուզում եմ մասնակցեմ այս վածքին։ Կոշտ հագնված ծաներ ոչիկներով, որոնք ավելի շատ նախատեսված են սարիամալ ոչխարների համար։ ոչ Եվ բոլորը զարմանքով ասում են, որ ինչպես կարող ես դու մասնակցել, ասում են, չէ, ես ուզում եմ մասնակցեմ այս վածքին։ Եվ երբ որ վածքը սկսվում է դե պարզ է, իրանց հետեւնից ավտոմեքենաներ են գնում, նկարահանում է Արաչորը, այս մարտը բավականին շատ հետան գնում, որովհետև բոլորը պարապած սպորտմեններ են լինում՝ մարզված, առողջ, հետասարտ, ուժեղ, ամեն գույքով ապահովված, ամեն ժամանակակից տեխնիկայով սպառազինված, իրանք ամեն վարկյանը գիտեն, ժամը այս մարտը ոչինչ չունի։ Ուղակի վազում է, կամած դանդաղ վազում է։ Բայց քանի որ այս մարտը չգիտեր կանոնները, չգիտեր որ գիշեր ինքը կարող է մի քանի ժամ հանդես տանալ, ինքը գիշերներն է վազում։ Եվ երկրորդ օրինք արդեն հասավ բոլորին։ Եվ երրորդ օրը անցավ բոլորից։ Եվ երրորդ օրվա վերջում առաջի մրցանակը ստացավ, որպես հաղթող։ Եվ ինքը Ավստրալիայում ազգային հերոս դարձավ։ Բոլոր նորություններով, հերոստատուսիան թերթերով իրան ծույց են տալիս, որովհետև ինքը հաղթեց։ Ինչքան մեծ բան է հաղթանակը։ Եվ մենք իվս մեր կյանքի մեջ որ հաղթանակներ ենք ունենում, հաղթում ենք, ուրախանում ենք շատ։ Իմ գրոջը ծերեն, երբ որ պարտվումը լացում է մի անգամից, այսպես ռուսաստանից մի հատ վիդեո են ուղարկել, որ եկեղեցու ճամբարի տեղը իրանց խոմբ առաջի տեղը չէր բռնել եւ հունգուր-հունգուր լացում էր ինքը։ Ոնց չենք բռնել եւ մի քուր կար ռուս քուր էր, երեք ավելի շուտ, երեքա քուր, լավ։ Այնքան է ջիգարը մխի թարում էր։ Մի անգամից ծերում է այդ երեքու ծառայություն ապագա, թե ինքը եկեղեցում ի՞նչ պետք է անի։ Պայծմիծ չէ որ մեր քյանքի մեջ մենք հաղթանակներ ենք գրում։ Հայտնության 21-րդ գլխի 7-րդ խոսքում գրված է. Նա ով հաղթի ամեն բաները պետք է շառանգի։ Ու ես դրան աստված պետք է լինեմ եւ նա այլ ինք worth-ի պետք է լինի։ Եթե մենք ուրشادիր կարդանք Աստծո խոսքը, աստվածաշունչը կտեսնենք որ աստվածաշունչը հաղթողների գիրք է։ Եվ եթե ավելի աշադիր կարդանք հայտություն գիրքը կտեսնենք որ հայտություն գիրքը դա հաղթության գիրք է Բազմից էստեղ հայտության մեջ ասիմա եթե մեկը հաղթի ով որ հաղթի այսպիսի օրնություններ կբերեմ նրա քյանքի մեջ այս ժառանգությունը մասնակից կլինի եւ ես միքի չհետո պետք է դրան կարդամ թե տերը հաղթողների համար ինչ է պատրաստել Ուրեմն հաչախ հայտություն գիրքը կարդալուց մենք միայն այն բացական բաներն ենք տեսնում այս այդության գիրքը դա հաղթության գիրք է եւ եթե հաղթության գրքին նայեն կարող ենք ասել որ վերջի օրը մարտությունը բաժանվելու է երկու մեծ մասի նրանք ովքեր հաղթել են իրենց երկրավոր կյանքի մեջ եւ նրանք ովքեր պարտված կյանք են ունեցել եթե մարտությունը չասեմ գոնե հավատացաների համար ça կարող եմ ասել վերջօրը լինելու են հավատացաների երկու տեսակ այստեղ նստողներից ծեր միջի ծեր մեր մասին ախոսք Ձեր մեջ մարդիկ են լինելու ովքեր կկանգնեն Հիսուսի առաջ եւ Տերը կասի՝ դու հաղթող ես եղել եւ մեծագույն փառքի կarjանանա աստվածային ոչ ժառանգությունը կվայելի ինչ որ աստված իրամար պատրաստելա եւ մարդիկ կլինեն ովքեր ամոթով կմնան եւ երանի թե մեզանից յուրաքանչյուրը ես միթք ունենալով կարողանանք այնպես ապրենք որ այնօրը երբ որ նրա առաջ կանգնենք Կարողանան կարժանանան կա այդ գովեստի։ Կարողանան կայդ տիտխոսը գրել որպես հաղթող։ Իսկ հաղթելու համար դիդեք վրուժ բաներ պետք է արվի։ Բայց ուզում եմ կարդալ հայտության գրքից մի քանի տեղ, գոնե 7-ը տեղ, արագ ասեմ թե ի՞նչ խոստումներ աստված ասել հաղթողներին։ Երբ որ սրանց մասին, երբ որ սրանք կարդում է եւ ուսումնասիրում է, նոր չեմ ուսումնասիրել, մոտ մի երկու շաբաթ առաջ Եվ որ շահդրություն դարձրեցի եւ կարդում էի, այնքան ողքեւորված էի, որ որ մտածում էի, որ ամեն բան մենք պետք է անենք, ես ինձ համար էի մտածում, բայց այսօր ձեզ համար եմ ասում, որ մենք այս ամեն բաները կարողանանք շարանգենք։ Որտե՞ղ վայ այն մարդուն, ով որ չկարողանա ça շարանգի։ Բայ այն մարդուն, ով որ այս առնություներին շարանգակի չլինի։ և, Եվ երբ որ Հիսուսը պատգամեր տալի այդության 7 եկեղեցիներիույն ամեն պատգամի վերջում ասում է ո՞վոր հartifactId եւ ինչ որ խոստում էր տալիս եւ ուզում եմ ես խոստումները արագ կարդամ ուղղակի ձեր ականջին նորից սրանք լսելի լինեն ո՞վոր հartifactId նրան ցույց պետք է տամ ու tell կյանքի цаրից որ դրախտում է գիտե դա ո՞ր цаռն է որից չկա ուղացան օկտվել ադամը եւ իեվան եւ, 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 եւ մի ուրիշտեղ men աստծո խոսքից բարձում ենք որ այդ цаը քրիստոսն է Այսօր հաղթի պետք է Քրիստոսի հետ եկանա։ Պետք է նրանից ուտի ամբողջ հավիտենությունը եւ ապրի։ Նրանով լծված կյանք ապրի։ Եվ միտեղ գրված է որ դա էլ հենց մեր կյանք որ ճանաչենք Օրը եւ նրա որդի Հիսուս Քրիստոսին։ Եթե դա 2-րդի 7-ում է գրված, 2-րդի 11-ում գրված է։ Երկրորդ ماہից պետք է չվնասվի։ Գիտեք որն է երկրորդ ماہը։ Դա այն վեճտական դատաստանի ժամանակաշրջանն է, երբ որովհասված բոլոր մերելներին պետքի հարություն տա բոլորին որպեսի կաննեն ռամես դատաստանի արխիվ եւ իրենց կյանքի գործերի համար պետք է հաշիվ տան եւ ով որ կյանքի գրքի մեջ գրված չգտնվե ցավային նորը մի անգամից գծվում է գրակելի չ վայ այն մարդուն ով որ այս օրնությունը չժառանգի իր կյանքի մեջ բայց մենք հավատացաններս ես, ես, ես չէի որոշել, բայց ասեմ ոչ միայն հաղթողներս, ոչ միայն երկրորդ ماہին չենք մասնակից լինելու։ Մենք առաջի հարությունը պետք է մասնակից լինենք։ Եթե մենք ճիշտ ի ապրենք մեր Աստվածապաշտության կյանքը, եթե այսօր կամքի մեջ մնալով լինենք հաղթող, Տերը խոստացել է որ մեզ պետք է հարություն տա եւ մենք Քրիստոսի հետ պետք է 1000 տարի ի թակավորենք։ Մի թե երաների չենք։ Իրանելի ճիա է, որ ժողովուրդը որ էս բոլոր բաներին պետք է ականատես լինի։ Այս փառավոր իրականությունը գալիքապակայում։ Եվ մենք ավելի շատ էլ մտքով պետք է ապրենք։ Մենզ ավելի շատ պետք է այդ հավիտենությունը, այդ աստվածային օրնությունները գալիք։ Մեսրտի մեջլին է որ մենք ծտենք դրան։ Երկուսի 17-ի մեջ գրված է՝ «Պահված մանանայից ուտել պետի տամ, ես սպիտակ քար կտամ դրան, եւ այնքարի վրա գրված կլինի՝ մի նոր անուն» ոչ ոչ մեկը չգիտի բացի ստացողից մենք հավատում ենք որ Տերը մեզանից յուրաքանչյուրի համար մի նոր անուն ունի պատրաստած եւ գնանք ըդեգ տեսնենք լավ չեմ ուզում շատ երևակայեմ երկուսի 26-28-ի մեջ գրվածա հայտնության նրան իշխանություն կտամ ազգերի վրա նրան կտամ առավոտիա աստղը 3-ի 5-ի մեջ գրվածա ճերմակ հանդերձներ պետք է հագնի Ժնգի, եվ նրա անունը կյանքի գրքից չեմ ջնջի։ Այլ կդավանեմ նրա անունը հորս եւ հեշտակների արխիվ։ 3:12-ի մեջ գրվածած, ցույց կդասնեմ նրան աստոտաճարում։ Եվ նրա վրա իմ աստծո անունը պետք է գրեմ։ Եվ իմ աստծո խաղակի անունը։ 3:21-ի մեջ գրվածած, ինձ հետ իմ աթորի վրա պետք է նստի։ Միթե օրինալ չեն ես խոստումները։ Բայց գիտեք մենք անալիքներ ունենք սրանց հասնելու համար։ Այս բոլոր օրնությունները տրվում են միայն նրանց, ովքեր կարողացել են այս երկրավոր կյանքի մեջ լինել հաղթող։ Եվ ես ուզում եմ լինել հաղթողների ցանկի, շարքի մեջ։ Արդյոք դու ուզում ես։ Ինչպե՞ս իշ, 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 իսկ ինչպե՞ս է ձևավորում այդ հաղթողությունը մեր կյանքի մեջ։ Մենք ավելի շատ այսօրվա ապագայի մեջ պետք է խոսանք սրա մասին ինչպես է мар դառնում հաղթող ինչպես անենք որ մեր կյանքի մեջ մենք լինենք հաղթական եւ ես նկատել եմ ուշադրություն դարձնելով խորը մտածելով երկար մտածելով որ հաճախ հաղթությունը մեր կյանքի մեջ գալիս է շատ փոքր բաներից եւ պարտություններն էլ է գալիս շատ փոքր բաներից այն մի զախողված հարաբերությունը ինչ որ մեկի հետ որ չլուզեցիր միթե դա պարտություն չի այդո երրորդն է գալի, հետո երրորդն է գալիս եւ դա պարտվաս կյանք է։ Այն մի հատ չներում է որ կակո կյանքի մեջ եւ դա էլ է պարտություն եւ այդ փոքր բաներից մենք հոգեորապես կառուցվում ենք։ Armenը խոսած ֆինանսների մասին, մեկ անգամ չտալուց, երկու անգամ չտալուց, երեք անգամ չտալուց եւ այս մահրուկները կարող են արտահայտել մեր կյանքի բոլոր Մեն շատ նման ենք, ես շատ անգամ ասել եմ՝ մի փազլի։ Եվ մեր կյանքը կարծես այդ նկարն ահաւակում։ Եվ եթե յուրաքանչյուր փազլը դնենք նկարի ճիշտ տեղը, այդ նկարը կլինի ամբողջական։ Դա ֆինանսիաթ վարվել կլինի մարկանց հետ, վարվել կլինի ծառայության մեջ կլինի, ասֆալտային հետ հարաբերության մեջ կլինի, այդ բոլոր ոլորտները մեր կյանքը կառուցում են հոգևորապես։ Եվ մեն կարիք ունենք աստուցի մաստություն ստանալ, որ Այդ բոլոր වලորտների մեջ մենք լինենք հաղթող։ որ մենք պատվաստ կյանք չունենանք։ Եվ մենք բոլորը շատ լավ գիտակցում ենք, որ մեր ցյանքը մի մեծ պատերազմ է։ Եվ այդ պատերազմը գնում է մեր ցյանքի շատ Մարտ եմ ասում, որ եթե մարտը դա ավելի փոքր հասկացողությունն է։ Ամեն Ամ նոր մենք պատերազմի մեջ ենք։ Այսօր որոշները պատերազմը ապարտվել են, կամ իրانس մարտը ապարտվել են։ Որովհետև այստեղ նստած չեն։ Եթե հաջորդ անգամ դու այստեղ նստած չլինես, եթե շատի վան չես, էլի, եթե երկրում անկաս երկրից գնաս խոսքը քո մասին չի։ Ուրեմն դու կո մարտը ապարտվել ես։ Էս փոքր ճակատը մարտը, ճակատը մարտը չէ, մարտը դու ապարտվել ես։ Եթե պիտի շարունակ։ Երբ որ մի օր առավոտը հելնում ես եւ ժամանակ չկա աղուտ կանելու, որտեւ շատ գործեր ունես։ Ես ասեմ, եթե ով է քո մարդը, փոքր մարդը, դու արդեն պարտվել ես։ Երբ որ շախատները ամիսներ անցնում է հոկեանքի մեջ եւ դու սուրբ դիրք աղթալու ժամանակ չունես, դու քո մարդը ապրել է, պարտվել ես։ Երբ որ ասո ժողթը այդ հարթակվելը քո համար ավելի երկրորդական է, քան ուրիշ բաներով զբաղվելը, դու քո մարդը պարտվել ես։ Ես սցակը կարող ենք անվերջ շարունակել։ Եվ դեզանից ամեն մեկ մեկը, մեկը շատ լավ գիտի, թե որտեղ է դուք ձեր փոքր մարտերը պարտվում։ Եվ մենք կարիք ունենք մեր կյանքը հэс առումով վերանայելու։ Միտեղ գրված է, ես որ ասում եմ փոքր դաս ու խոսքից են վերցնում։ Գիտե գրված է, բոլոր շատ լավ գիտեք այդ պատմությունը, որ Հիսուսը ասաց, որ փոքրի մեջ հավատարիմ լինողը մեծի վրա կդրվի, շատի վրա կդրվի։ Աស្ցան եթե աստված տեսնի որ դու քո փոքր հնարավորության մեջ հաղթող ես, քո փոքր կարողության մեջ, շնորհքի մեջ ինչ որ աստված քեզ տվել է, աստված քեզ ավելին կտա։ Այն ծառայությունը, որ աստված քեզ վստահել է, եթե դու մի ջանալոց ես անում, տրտընջալով ես անում, եթե սրտիդ մեջ ծառություն կա, միթի աստված քեզ դրանից ավել կտա։ Ես ասեմ, մի գուցե ձեռիցդ նույս վեսրի է դեղածը։ Ո՞տեղ էր որոն դ գրածա որ ձերիս կվերցնի դա չի նշանակում որ անպայման պետք է վերջի դատաստանի առաջ կանենք այն օրը աստուարչե նոր վերցնի միգուցե այստեղ էլ վերցնի որտեղ վայ այստեղ այն հառատությամ տալի փոքրի մեջ հավատալիմ լինողներին եւ աստու խոսքից մենք հստակ տեսնում ենք որ Քրիստոսը մեզ կոչ է անում որ մենք ապրենք այնպես, որ մի օր ստանանք այդ երկնային wartsatrutyunը։ Մեր միտքը միայն դա պետք է լինի։ Մենք պետք է սրանով տարված լինենք։ Որտեւեն ինչ որ մենք տեսնում ենք, մեր շուրջը, մեր եկ ընթունենք, այս բոլոր բաները ժամանակավոր են։ Եվ մենք պետք է հartifactId շատ բաների մեր կյանքի մեջ։ Եվ այսօր ինչ ինչի կարիք ունենք մենք հartifactId մեր կյանքերի մեջ։ Մենք այսօր կարիք ունենք հartifactId շատ աշխարհային ցանկություններ Երբ որ էս ռամասին խոսում եմ կամ մտածում եի մտած մտած ես գուցե մտուքեր մտածեի կամ ես էլ եմ էս մտածում եմ տարիք կա սրա մասին եկեգեացում խոսալու բայց ները ենք ընդունենք որ կարիք կա շատ աշխարհի ցանկություններ գալիս են հավատացաների կյանքերի մեջ եւ բացում են մարգանսի յանքը եւ մարդիկ պարտվում են դրանից այդ աշխարհի ցանկությունը հիմնական այսօր այսօր հնարավորությունները շատ են երստատեսցիան ինտերնետի միջոցով այսօր աշխարը մի ընթացքի մեջ է մտել որ այն բոլոր բաները որոնք դարերի ընթացքում չեն իջևում կարծես շատ գլուխ կարծությու, են բարձրացրել որ միշտ ամոթ էր դրանց մասին խոսալ այսօր դրանք հակառակ դրանց ոչ թե ամոթ այլ դրանք գովերվում են այդ բաները եւ մենք կարիք ունենք այդ բոլոր բաների մեջ հաղթող լինելու մերեք ընդունենք որ ցանկությունը շատ ուժեղ երևույթ է Առանց Քրիստոսի դիմադրել աշխարհի ցանկության անհնար է, ça hişek։ Առանց նրանով լծված լինելու դիմադրել աշխարհի այսօրվա գայթակություններին անհնար է։ Նույնիսկ տարիներով հոգևորները, հավատացյալները, ես ինձ վրա ասեմ, հաճախ լինում է, երբ որ մի փոքր ցուլություն ա գալ, եւ տեսնում ես մտքիդ վրա բազմակի հարցակուններ են գալիս։ Եվ զգում ես, որ եթե մի քիչ էլ ցուլանաս, դու կպարտվես։ Անթանապես կարևոր չի, դու որտեղ ես կանգնած։ դու նոր ես գալի եկեցի, 30 տարվա ցարայող ես, հովիվ ես եկեցու տարիներ շարունակ։ մեղքը մի փոքր տեղը բնդրում հ океանի մեջ, որ գա եւ ինչ որ բամփ չասնի։ եւ մենք միակ ապահովությունը կամ հաղթության գravakanը Քրիստոսի մեջ լինելն է։ Որտեղ եթե դու արմատից կտրված ես, հնարավոր չէ արմատի յութը սանունդը կերակուրը գա քո մեջ որ դու առողջ լինես մենք պետք է մնանք Քրիստոսի մեջ մենք պետք է նրանից ծնվենք մենք պետք է աղօթքի մեջ նրան այդ կարողանանք հանդիպենք գիտեք լինումա ժամանակ երբ որ գալիս ենք աղօթի ես վերջերս հաճախ եմ այդպես աղօթում ասում եմ Տեր որտեղ ես լինումա ժամանակ որ ես հաշվում եմ Տերը որտեղ Աստվածաբանորեն Ասո խոսքը իմաստության տեսանկյունից մենք հասկանում ենք որ աստված այդեղա։ Բայց հասկանում ես որ զգացողության պակասը կա։ Այդ հավատքի պակասը կա նրա ներկայության մեջ մտնելուց։ Այդ մտերմության պակասը կա։ Դու գիտես որ ավելի խորը կարող ես գնալ նրա ներկայության, բայց ինչ որ արկել կա։ Միգուցե դա արկել կլինի խոցուլություն ու եւ դեր դու պարտվում ես։ Այդ պարտության զգալի մասը մեր կյանքի մեջ գալիս է ցոլությունից։ Ո՞տեւ ինչ որ բան կարկով չենք անում։ Ժամանակին չենք անում, կամ ընդհանրապես չենք անում։ Եվ դրա համար պարտվում ենք. ենք։ Մենք պետք է հartifactIdենք ինքներս մեզ։ Պետք է հartifactIdենք մեր զուլությունը, պետք է հartifactIdենք մեր եսասիրությունը։ Ո՞տեւ եթե չհartifactIdենք, մենք չենք կարող տալ, մենք չենք կարող ծառայել, մենք չենք կարող այնպիսի կյանք ապրել, որ մարդկանց վրա կենտրոնանանք։ Անդադ կուզեն որ մարդիկ մեզ վրա կենտրոնանան։ Թեկուզ եւ առաջի ծառայության մեջ լինես։ Բայց կուզենաս որ դու միջնինես կենտրոնում։ Թեկուզ եւ քարոզես, կուզենաս դու կենտրոնում լինես։ Թեկուզ եւ աղօթքա ժողովը առաջնորդես, կուզենաս դու կենտրոնում լինես։ Բայց տվող կյանքը սա է, որ այնպես աննա որ դիմացինին լավ լինի։ Եվ սա, սա մենք ստանում են ժամանակ, ենք այս ժամանակ, երբ որ մոդիկ ենք լինում Քրիստոսին։ Մի պատմություն կա, ի մեծ ասո մարթու մասին, այս չեմ կարող ամբողջ պատմությունը պատմեմ, խոսքը գնում է մուդիի մասին։ Ռենե Ցավետրանիչ, շատ աշխարհա հրճակ ավետրանիչ մուդիի մասին, որ մինչև հիմա իր համասեռանները գոյություն ունեն եւ իր ծառայությունը շարունակվում է։ 1800 թվականին երբ ու մուդին ապաշխարեց, գնաց Եկեղեցի, ինքը շատ կոպիտ birth martyr, ազնվարություններ եւ անուս այն ժամանակ վանուսը երևի ավելի պատեր էսոր վանուսից, որտեղ էսոր գոնի մի քանի դասրան գնում են։ Եվ երբ որ ապաշխարես խնդրես, որ եկեղեցում ինան ծառայության դնեն, հովվը չդրեց։ Ասես դու հələ պիտի գիտես քան ճանապարհ անցնես, որ ծառայության մեջ մտնես։ Պետք է աղագին սովորես եւ այլն։ Որոշ ժամանակ անցավ, ասես կլնից ցույլ տակ էս իրաքնորիա դպրոցում դաստան։ Նորից չթողեցին։ Հետո որ շատ հոգնեցրած իրանց հովին Ինքն է պետք է հովնեն հոգնել, ով որ, որ ծառայություն ունի, կարող է հովնելին հոգնացնել։ Անդադ գնացեք ասեք։ Իսկ մի բանի մեջ դերեք, մի հատ գործ տվեք անեմ։ Վերջը հովիվը գողից ծրելու համար այսպիսի բան ասում։ Ասում է գնա քո համար խուն փավակի, իրանց էլ դաստուր։ Իրանք նորա դպրոցի մասն են խոսքը, երեխեքին։ Գիտեք մի քանի տարի հետո ուժի իրանք նորա դպրոցը աշխարհի ամենամեծ իրանք դպրոցն էր։ Հետո ինքը իննեց համասրաններ, ինքը հետո ինքը տարիներ, հետո դարձավ Համաշխարհային մեծագույն ուժիչներից մեկը, համասարաներ հիմնեցին, չգիտեմ, Իրան ցարությունը շատ մանավան տազդեց Անգլիայի եւ Ամերիկայի վրա։ Հազարավոր մարդիկ ապաշխարեցին Իրան ցարության միջոցով։ Այս մարտը իր տեսակի մեջ པարտվող չէ, ինքը հաղթող էր։ Այսօր մի գուցե այստեղ մարտիկ կան, ովքեր մեկ անգամ մի բան են արել, երկու անգամ մի բան են արել, գնացել են ցարություն, գնացել են մի անգամ ցյուց ցարություն, ավետրանել են մի քանի անգամ չի ծստվել ծառայությունը եւ այդտես է շարունակում է պարտվածքян ཁապրել իրանց մտքի մեջ իրանք արդեն պարտված է իրանց ծառայության մեջ իրանց մտքի ծառայության մեջ իրանք որեւէ բան չեն կարողանալ բայց ես քեզ ուզում եմ падգամ տամ աստծոս երբեք չանսնվես եթե տերը կանչել է քեզ իր արքայության մեջ նշանակում աստված քո համար մեծ ծրագիր եւ նպատակներ ունի աստծո շնորհքը դա ուղղ է բազմապատկի ձևով գալքոքյանքի մեջ այն ամեն շնորհները որոնց դու կարիք ունես պարկեվերի այդ լեցունության տերը կտա ես հավատում եմ որ ասֆալտի մեզանից մի այս ցիրտա ուսում ծառայության ցիրտա ուսում այդ փափագի ցիրտն է ուսում եւ այս ժամանակ մենք հախթող կլինենք որակներ կան որ ընթացում են գալիս ես օրինակ եթե որ ինձ նայում եմ ես իմ 7000 ժամանակ անպատանի ժամանակ ես բեմից վախնում եմ Բեմի այվ, վեցրեցի, ես բեմին համար вахինալու էր։ Առաջի անգամ երբ որ միկրոֆոնը վերցրեցի, արտավս եղբայրը բանա գնալուց էր։ Ես ընդհանրապես բեմ վերա չի ճարցացել։ Ասած մի բան ասա ժողովուրդին, հելա աչկերը սեվացավ։ Ովքեր են հաղթողները։ Առաջի Հովանու 5-րդ գլխի 4-րդ խոսքի այսպեսի բանը գրված։ Նա որ Աստուծո ծնված է աշխարին կը հաղթի։ Մեր հավատքն է որ հաղթում է աշխարին։ Աստուծո խոսքի համաձայն Իսկ ես է սահավանում եմ որ այստեղ համարյա բոլորը դստ ծնված են։ Ձեզանից յուրաքանչյուրը արդեն հախթող է։ Դուք պետք է ձեզ հախթող դesնեք։ Եվ այդտեղ կարողanak ապրել ձեր կյանքի մեջ։ Մեկ երկու partությունը քո կյանքի մեջ, թեկուզ ծառայության մեջ, ընտանիքի մեջ, հարաբերության մեջ, դեր ոչինչ չի նշանակում։ Ուժեղ է այն մարդը, որ շարունակում է գնալ առաջ։ Ուժեղ է այն մարդը, որ չի նայում իր ձախողումներին։ Եվ կարող ու կարողանալով առաջ նայել եւ գնալ առաջ։ Եվ Հովանու առաջ Հովանու 4-ի 4-ի մեջ գրվածը՝ դուք աստծուց եք, ворցակներ։ Եվ նրանց հաղթեցին, հաղթեցիկ, որովհետեւ մեծ է այն հոգին, որ ձեր մեջ է, քան այն հոգին, որ աշխարի մեջ է։ Այդտեղ գիտե գրածա ում հաղթեցիկ։ Նրանց առաջ, երբ որ կարդում ես հատվածը, ների, ների հոգուն։ Ամեն քանի որ դու կաստուց ծնվել ես, որտեվ դու կաստուց ես, դու հաղթեցիկ ների հոգին, հոգուն։ Իսկ այդ բոլոր ցանկությունները, գայթակությունները, աշխարհասիրությունը գալիս ենների հոգուց այսօր։ Աստված մեզանիս յուրական շուրի մեջ այդ ուժը դրել է հաղթելու։ Հաղթում են նա, ով իր հանդերձները մաքուր է ապրում, սա հիշեք։ Եթե դու անընդհատ Ինչfor մեղքի մեջ դես կերտոտում ես՝ ցույց ես տալի որ մեղքը ավելի շուտ կերտոտի քեզ, դու հաղթող չես։ Եթե դու տարինան շառունակ գալիս ես եկեղեցի, բայց դերևս չես կարողացել միած հասարակ ծխախոտ կո բերանի մոտից կծես։ Ուղակի կանքի ուժ դրսևորես այդ դու փայցես չմرتես կծես եւ ասես ես հրաժարվում եմ սրանից։ Ոուր մնաց մեծ հաղթություների մասին խոսալը։ Երական ճուր բան մեր կյանքի մեջ կապված է հաղթության հետ։ Ես ես ասեմ սովորական ներողություն խնդրելը մարդու համար դա արդեն մեծ հաղթություն է։ Դու պետք է կարողանաս հաղթարարես քո եսը, քո հպարտությունը։ Դու պետք է շատ բաներ հաղթարարես, որ կարողանաս մարդուն մոտենաս եւ ասես կներեք ինձ, կներես ինձ, ով եմ ես խալվելեմ։ Մարդուն ծառայելը արդեն հաղթությունն է տարիներ շառունակ ինչ որ ծառայություն անելը հավատարիմ ձևով դա արդեն հաղթությունա որ այդ պահին ժամանակ դու կարող ես քո գործերով զբաղվել վերջերս հայտնաբերեցի որ այ ուզում փնտրեմ մեր ընտանիքով դեր գնանք ժամանակ չունեին ասում ենք երկու շաբաթի գնանք ամալայեն ասում ենք չնկարա որ եթե իրակի գնանք դեր իրակի պաշտոնները շատ են ծառայությունը ամբողջ օրը համար ես զբաղվածա չափաթուրը գնանք ես իշ ծառայությունա ուլփաթուրը հայտնաբերեցի որ օր չունենք ուղակի ազատ պետքա ինչ որ դերից գոնե Իսկ մենք ընդ្រենք որ, որ լրացնի այդ ժամանակը որ դու կարողանաս գոնե ընտանիքում մի տեղ գնաս, շապ պատը մի օր։ Բայց էս հաղթություն եմ տեսնում։ Ես ինձ երբեք հոգնած չեմ տեսել ծառայություն ծառայությունից դուն գալուց։ Եվ մտածում եմ նրանք ովքեր սրտանց ասում ծառայում են, բոլոր այն մարդիկ ովքեր սրտանց աստվածային գործ անում են, իսկ հիմա մենք շատ ծառայողներ ունենք այստեղ ովքեր 5 օր շարունակ դաշտում 200 ավել երեխաների հետ ծառայելը ես էդի բավականին ծանր գործ եմ համարում։ Բայց հավատում եմ, որ էդ ծառայությունը իրանք հաճելի է, որտեղ պատուգ են տեսնում, որտեղ արժունքա է էդ ծառայության մեջ։ Եվ հույսով եմ տրտունջ չկա։ որտեղ ոչինչ չէ, որ նույնիսկ ինձ եկեղեցու երեխաները շատ դաստիարակված են լինում։ Պես մեր երեխաների մասին է խոսքը, ոչինչ չէ։ Մեր մեր երեխաների մասն է խոսքը։ Հախտում են նա, ով չի ամաչում դავանել նրա անունը։ Ես հայտնության այդ օրույթների մեջ կարդացի, որ հենց եմ միտքը կար, հենց դից է մենք կետերը հանել։ Մատթեոս Ավետարանի 10-րդ գլխի 32-րդ խոսքում գրված է, որ նա, ով որ մարդկանց առաջինս դავանի, ես եល նրան պետք է դავանեմ նրա իմ հորս աճը որ երկնքում է եւ հրեշտակների աճը։ Այսօր մարդիկ կան որ գալիս են եկ եկեղեցի ամիսներ եկ շարունակ բախվում են իրանց կոլեկտիվին, իրանց շրջապատին, իրանց դասարանցիներին, ասեն որ իրանք հավատացյալ դե են։ Թեգուզ եւ armenը բանակից օրինակ բերեց ճիշտ, այդ տեսանկյունից կարելի է համարել ճիշտ։ Բայց ես համարում եմ մենք որտեղ որ մեր ոճը դնում ենք առաջի բանը մարկանս որ պետք է ասենք ça-ը, որ մենք քրիստոնյա ենք։ Ու հաչակ մեր չհասել է կապված է ուղի գամոթի հետ։ Այն տարիներին, որ ես եմ ապաշխալ 50-ական թվականներին։ Սա շատ հստակ էր դերվում ես բանը, որ ոչ մեկ չպետքա Աստուան անունից ամաչի։ Այսօր մարդիկ կարող են տարիներով, ամիսներով պահել սա։ Աբրել այնպես գալ եկեղեցի, խաւորոցները լսել, չգիտեմ նույնիստ որոշ տարայություններ անել, բայց իրան շրջապատում է շատ մարդիկ չի մնան, որ իրանք Իրንስ կյանքը նվիրելն աստծուն։ Առաջին բանը, որ ես ապաշխարեցի, երկու շաբաթից հետո սա էր։ Երբ որ ապաշխարեցի, ես 13 տարեկան էի եւ մեր կարմիր club-ում, կարմիր academy-ում, micro-ի գնումեի մի տարի շառունակ սկաուտների դրոս կա։ Այն ժամանակ գիտեք, Պատերազմի ժամանակաշրջանը 50-ական թվականները Այդ ազգային ողքին էին փորձում բարձրացնել, թե դիվրոստերուն, թե տարբեր խմբակների միջոցով, եւ ես գնում եਂ այնտեղ սովորում եմ, այս պատմությունն են սովորում, ազգայինն են, ազգացիական երկերը են սովորում, որոշ երկեր այդ ժամանակ են սովորել, հետո հայտնաբերեցի, որ բանակումել են նույն երկերը երկում։ Երկու շաբաթ հետո, երբ որ ես ապաշխարեցի, ես իմ թղթերը վերցրեցի, չգիտեմ, ես սուղակի սովորական թղթեր են տվել, թե սաշտոնական թղթեր չէր։ Տարա եւ մեր ուսուս չին 10-ի օրը, մեր տվելի եւ ասեց ես ալև Ասս քիչ չես գալու։ Ասս տիես արդեն ուրիշ բանի եմ նվիրվել։ Ես իմքյանքը աստուն եմ նվիրել։ Այսինքն ինձ համար რა մոջ չէ դա։ Չնայած ինձ համար մեծագույն փորձություններից մեկը ես առումով եղել է, երբ որ ես բանակը վերջացրեցի եւ իմ ուսումը չստացվեց գุมարի պատճառով, papam is ձևակերպեց իրան հիմնարկը աշխատելու։ Բայց պայմանը սենց էր, կանչեց եւ շատ խիստ ասեց։ Ասեց՝ «Տես հանկարծ» մեքա չմանա որ դու հավատացիլ ես եւ ստեղ արդեն ոչ թե ամոթներ խոսում այլ պապայի վախներ խոսում երկու շապաթ չդիմացա ես նេះ չէ որ ամեն օր եկա գործի գնամ շապաթը 1-2 օր եկնում պապատ որ շեֆը ալնեմ այստեղ շապաթը 1-2 անգամ գործի ուղակի գնալ մենք շրջապատող մարդիկ պետք է իմանան որ մենք հավատացիալ ենք անավանդրանք որ նոր են ապաշխարում սա քո հավատքին վստահություն եւ քաջություն կտա սա ցույց է տալիս որ դու ուժեղ մարդ ես որ դու հաղթող մարդ ես եւ նրանք ովքեր նոր են գալի եկեցի քո համար մեկ հաղթություններից մեկը սա պետք է լինի երբեւե քրիստոսի անունից չհամաչես միթե գրված է որ նրա անունը մեզ համար դրոշակ է այսինքն դու ինչի՞ս պետք է համաչես միթե ամոթա կոչվել բարսյալ աստծո որդի եւ цаրը որ դու նրա հետ է worth ես։ Մի քանի նախադասություն եմ դա ուզում ասել ու կամաց-կամաց վերջացնենք։ Մյուս բանը որ գրել եմ, հախտում են, այո, շատ պատուղ է բերում։ Մաթեոս ավետրանի 13-րդ գլխում եւ Ղուկաս ավետրանի մեջ չէլ կա, Մարկոս ավետրանի մեջ չէլ կա, մի առակա նկարագրում, որ մենք բոլորս սիրում ենք այդ առակը եւ շատեր այդ երեւի այս եղանգիր գիտեք, เซմնացանի առակը սերնացան առակի մեջ սերնացանի առակի մեջ չոր տեսակի հող կար եւ ձեր կարծիքով որ տեսակի հողն է լավագույնը նա որ պտուղ տվեց եւ ստեղից մեզ համար հետեւություն հաղթում են նա ով պտուղ է տալիս 30 60 եւ 100 անգամ եւ խնդրում եմ ուշադիր նայեք հողի անքի մեջ ունես պտուղներ հողի անքի մեջ ինչ որ կեր պտուղներ ինչ որ տեսակ պտուղներ Պարտա դիցի շատ 100 լինի։ Բայց գոնե մի քանի պատուղ։ Քո ծառի վրա կա։ Կարող է тере գալ եւ երբ որ Հիսուսը գրվածա ինչ որ տեղ էր գնում եւ քզնի նայուց եւ երբ որ պատուղ մանեկավ չգթավ նրա ոտը վրա պատուղ։ Յուրakanchuri samar այդտեսի ժամանակա գալու որ тере մեր կողքով պետի անցնի։ Ես չգիտեմ իգուցե ոման ժամանակ արդեն հասելա Մի գուցե ոմանց ժամանակը դերևս որո՞ն ժամանակ կա որ հասնի, բայց մի օր լինելու է որ քո քո քով պետք է ասնի եւ նայի։ Էս քան որ քեզ քո վրա աշխատել եմ։ Էս քան որ քո վրա ջանք ենք դափել։ Մշակել եմ, ջրել եմ քեզ։ Ո՞ր է պատուղները։ Եվ քեզ անց հաշի պետի պանջի։ Եվ եթե քո վրա պատուղ գտնվեց, ուրեմն դու հաղթուց Հաթում է նա, ով բազմապատկում է իրեն դրված շնորհները։ Աթեւոս ավադրանի 25-րդ գլխի մեջ դարձյալ մի առակա Հիսուսը պատվում տաղաների առակը։ Եվ ես առակի համաձայն մեզանից յուրաքանչյուր այսօր պար教会ներ ունի։ Եվ որպես հետևություն Աստված ուզում է, որ մենք այս պար教会ներ, այս տաղանները մեր կյանքի մեջ կառօգանան կօպտագործեն։ Ես չգիտեմ, աստված ձեզ ինչքան տաղաններ է տվել եւ պարկեներ, բայց գիտեմ որ շատ են դրանք։ Եվ ամեն մեկը դու պետք է հասկանաք ጢրոչից տրված որն է ին պարկեվը, որն է շնորքը։ Եվ կարող ես շնորքի համաձայն եկեղեցուն ծառայեք։ Ասուարկայության համար ծառայեք։ Որտեւ եթե չծառայեք, մի որ դարձյալ հաշիվը պանջվելու քեզանից։ Արդյոք բազմապատկել ես։ Արդյոք շատացրել ես կես տված պարկեվը։ Արդյոք այնինչ որ դու ունես քո зерկերի մեջ դրանով կարող ա՞ցել ես բարկան ծառայես։ Եվ հաղթողը նա ե, է, ով կարողանում ա սրանով այդ շնորհներով ծառայել տիրոջը։ Եվ որպես վերջաբան, sense գրել եմ իմ մտարակ հայտության այդ 7 եկեղեցիներից։ Ի՞նչն է նշանակում լինել հաղթող։ Ո՞տեւ երբ փոքր կոնտեքստ ու ուսումնասիրում ես ամեն եկեղեցուն ուողված պատգամը եւ վերջում Տեր ասում է ո՞վոր հաղթի սա կտամ նրան կամ նա կտամ նրան Ինչ Տերը նկատի ունի հաղթել ի՞նչ է նշանակում այդ եկեղեցիների համար Եփեսոս եկեղեցու համար հաղթել նշանակում է վերադառնալ առաջին սիրուն Մենք մենք լինում է որ հաճախ հեռանում ենք այն մեր առաջին սիրուց Լինում է ժամանակ ես Եթե որ նոր է ապաշխարել, որը մի անգամ նորքտականը կարդում է։ Էդ այլն մի ժամանակ, որ զգում էի, որ արդեն արդեն տարիներ հետո, որ արդեն մեկ շաբաթ է դիր չեմ ծածել։ Եվ հայտնաբերում եմ, որ ծերը Աստոխոսքի նկատմամբ արդեն է ճափի չի քչացելը։ Այսքան ինը արաշված ծերը չկա։ Կարդում եք գիտեք ինչի հաշվին, ኪնոյի հաշվին։ Կարթում էի խաղալու հաշվին։ Կարթում էի ուրիշների հետ հարտակցվելու հաշվին։ Կարթում էի, ոչ թե ոչ թե ինվերաբեր կա դրված կարթալու, կարթում էի, որովհետև սիրում է։ Կարթում էի, որովհետև երբ որ ճանապարհ էի գնում, մի հատ նոկտակա ունի շատ машված էր։ Ես հիշում եմ, հաճախակի գնում ենք Վարթենիս պոեզով եւ մի անգամ իսկ նոկտակարանն անում է եւ ամբողջ ճանապարհը կարթում Իսմե անգամ ասվածին զամաջացրեց։ Իսկի՞ մի ինչ են կանում, երբ որ ճանապարհ են գնում, կամ մի տեղ պետի սպասենք, առաջի բանը որ մեջբիցանում ենք ինչն է, մեզ սիրելի թանկագին հերրախոսը, սուրբ հերրախոսը։ Եվ մի անգամ Տերը հանդիմանեց, որ մի ժամանակ ամենազատ պահին, այն որ գործից գալիս է, չգիտեմ որ ազատ ժամանակ ունեի, որ Ո՞նց էի անում այս ժամանակ։ Մի անգամից դիսնե է բացում, իսկ մի անգամից հերաֆոսն էս բացում։ Եվ մենք ինչքան պաշարելու բան ունենք այս առումով։ Եվ սա միայն քարթալը, բաղուտքը, բամնասած բաները։ Զմիրնի յեկերցում դերը ասեց հախտում են նա, ով ինչեվ մահ հավատարին կմնա նույնիսկ հալածանքների մեջ։ Փառք հա ասում, մենք երևես ճունենք հալածանքներ։ Բայց ո՞սա լինի սրտիտ մեջ, որ հնարավորա մի օր լինեմ։ Արդյոք ես պատրաստ եմ հալածանք գրել։ Մեր շատ անգամ գոռներ խոսում սրա մասին, որ մենք դերևս հալածանք, մենք ի՞նչ հալածանք ենք տեսել։ Այն են հալածանքը, որ մենք, եթե ասենք, նույնիսկ հալածանք սա ծաղելի է, այս դարwał մասին է խոսքը։ Պերգամոնի եւ Թիվատրի եկ եկեղեցուն Հիսուսը ասեց՝ «Կա հartifactId նա, ով որ կհակադրվի մոլորություներին, կհակադրվի կրապաշտությանը եկեղեցու մեջ» մենք ումս իրամասին շատ խոսամ եւ ռոռնեկությանը Պիլադերթայի եկեղեցում Տեր ասաց կհartifactId նա, ով որ կպահի այն ինչ որ ունի։ Ցավոք սրտի շատ մեծ ձերբերումներ, որ մենք տարիներով դրան վրա աշխատում ենք, մի օր հայտնաբերում ենք, որ մեզ ձեռից գնացել են։ Ինչ որ մեկը շատ աղաթող ա եղել։ Առավոտը մի ժամանակ վեցին էր ելնում աղոտ քանելու, մի ժամ աղոթում, հետո գիրքեր կարդում, բայց մի հատ իշ մի գուցե այսօր էլ չսենդում ես որ չես էլ կարթում եւ տեղ կա որ պիտի կարողանաս պահես որտեւ հաճախ արագ տանալ ավելի հեշտ է քան թե երկար տարիներով դա պահելը ես նկատել եմ ինչ որ ծառայություն վերցնելը սկզբից հեշտ է եկերություն մարտի կան որ շատ հեշտ ծառայություն կարող են վերցնել բայց որ տարիներով գնան հավատարիմ այտեղ ծառայեն ոմաս համար դժվար է դառնում որտեւ տարիներով շարունակ դու պիտի ծույց տաս քո հավատարմությունը պիտի կարողանաս պահես է ծառայությունը մուքերված անելը ուրիշ բան է դա 1 պիտ կա գործ առաջ գցելու համար մղում տալու համար բայց ծառայություն պահողը գործ պահողը դա հավատարմությունն է եւ դա միան եկեղեցում չէ այդպես ցանկացած գործի Այսօր խորտանշանակ խորտանշումը վերջի ժամանակվա է, ժամանակվ է եղեցին։ Անտարբերություն եւ գաղջ վիճակ։ Եթե դեր ասում պատի դիմадրես սրան։ Եթե ធույլ չտաս, եթե ធույլ չտաս անտարբերությունը եւ գաղջ վիճակը գաղքո կյանքի մեջ, դու կլինես հաղթող։ Հաղթել նշանակում ա մնալ ասո կամքի մեջ։ Հաղթել նշանակում ա լսել եւ կատարել։ Ես սա առաջարկում եմ, որ էս աղոթքը մենք միասին անենք, բերեք ոդքի կանգնենք։ Եթե դու շատ դի մտածի։ Դու որ այսօր գալիս ես եկի գեցի։ Դու կարող ես քես ահստածապաշտության մեջ համարել հաղթող։ Սա շատ դժվար հարց է, բայց դու պետք է կարողանաս էս հարցին ան քես պատասխանել։ Դու կարող ես քեզ համարել հախթող աղոտքի մեջ։ Այս հարցին է պետք է կարողանաս պատասխանես։ Դու կարող ես քեզ հախթող համարել ծառայության մեջ։ Դու կարող ես քեզ հախթող համարել սուգիկը կարդալու մեջ։ Դու կարող ես քեզ հախթող համարել փոխաբերության մեջ։ Եթե ներացած մարդիկ ողան քեզանից կամ դու ես ինչ որ մեկից ներացել, եւ չես կարողանում ներես, դու չես կարող այդպես բան ասել։ Դու կարող ես քեզ հախթող համարել կոնտանեկի մեջ

պարտվողի շարքի մեջ, պարտվողների շարքի մեջ կանգնենք։ Այս լավագույն բաները, որի մասին մենք ամեն իրաքի խոսում ենք եւ որոնց մասին կարթում ենք, մեր կողքով կանցնեն եւ մեր ձերքը չեն գդի։ Բայց յերանի մեզ, եթե այս բոլոր խոստումները գա մեր կյանքի մեջ, որ մենք կարողանանք դրանք շարունակենք։ Եվ վերջապես երկու տեղ ալ ինելու վերջում։ Դինելույեն որնված հաղթողները, որոնք հավիտյանս հավիտենից պետք է Աստծո հետ ուրախանան, եւ լինելու է միյուս խումբը, ովքեր հավիտյանս հավիտենից պետք է կրակիլիջի մեջ Սատանայի եւ դեվերի հետ танչվեն։ Որնա քո բաժինն է, որնա քո ընտրությունը։ Եթե ուզում ես Աստծո հետ լինես, դու պետք է հաղթող լինես։ Եվ հաղթելը նորից եմ ասում, պետք է ցvskip այս օրվանից, ամենափոքր բաներից հոգեանքի մեջ։ Կարող ես գնալ տուն եւ մտածել, որտեղ եմ ես partվում։ Որտեղ եմ ես զախողվում։ Շնորհակալ եմ քեզ անից Տեր։ Շնորհակալ ենք Տեր, որ դու ազմիցս մեծ հնարավորություն ես տալիս։ Շնորհակալ ենք Տեր, որ քո հերական սիրով Տեր, ողորմած ես եւ գտած ես իմ նկատմամբ։ Որ մեծ ցածում ես քո ողորմությամբ Տեր, շնորհակալ ենք եզանից։

Ու քնիվը մենք կարողանանք ամբողջությամբ քեզ հանձնել։ Անձնվել քո կամքին եւ կարողանանք ես հետեւենք դեր։ Եվ ներիր մեզ դեր, ներիր մեզ։, մեզ Շնորհակալ ենք Փառավոր Աստված, շնորհակալ ենք ես են առից։ են Մես հարթական մարդիկ դարձրա դեր։ Մեր կյանքի բոլոր